Նորություն չէ, որ մանավանդ վերջին տարիներին համատարած շատացել են ավտոմեքենաները, ու ճանապարհային երթևեկությունը միշտ կա։ Այս ամենին զուգահեռ մեր քաղաքում տեղադրված են լուսակիրներ, որոնք հանդիսանում են ինչպես վարորդների, այնպես էլ հետիոտնի անվտանգության երաշխիք։ Բայց արի ու տես, որ ոչ բոլորն են հետևում ճանապարհային երթևեկության կանոններին, որը եւ պատճառ է հանդիսանում պատահարների, որոնք վերջին ժամանակներում բավականին հաճախակի են գրանցվում։ Նշենք նաև այն, որ Նինոծմինդայի կենտրոնական փողոցը համարվում է նաև կենտրոնական մայրուղի եւ այստեղով շատ են անցնում նաև ծանր քարշային ավտոմեքենաները։ Աղջիկյան ինձ ասեմ, հայ մի ասել որ մենք կանենք, բոլորն ես կանենք, սվետաֆորին կանենք, շոֆերուն կանենք ու պեշեխոդին։ Մարդ կա հետ չի ջոգի, նե կարմիր, նե կանանչ է։ Իլեց ֆուրիեր նոր քուքան, էդոնք է, կարմրին տեգեն, կեթան էս մեկը, գոնե կամերան, այ ուրդեղ է կամերա պետք, համ արագությանը, համ է ադի երթևեկությանը։ Ոչ պեշեխոդն է գոնե գիտնան դե վերի կինտագե երթան, կանանչի թողնեն կարմրին կեթան։ Վտանգավոր են իհարկե, այդտեղ արդեն պեշեխոդն է մեղավոր, ասենք, կարմրին տեգեն որ կանատոնա, բազե շոֆեր կա, խելքը գալոխը չէ որ ասենք դա ամեն ինչուն զարգեց, զարգեց։ Հիմի էմանի որ էման կա քշեն որ էդ այնքան որ կանանչը վառավ, վсё, վերջացավ։ Գազին գնացին դոր վեր կետան։ Էդ չի կարելի էդ ման։ Այդտեղ համ պեշեխոդը կտուժի, համ է ինքը շոֆերը։